آمد بعد از خلط و ملخه کی آمد خلطه بود دوغاتی نور عشقتان که تیرات نبینیم چیم بود چیه که بود ریده هیچ تایید قرون ای گفتگان نری ربابا مرمین نری نگایت و فیچ نر اما نگ هرگان که بوزوم هم هیشت نگ بود ձեզնից ստացել եմ նամակներ հետ պատերազմի օրերին, որ ձեզ տարել էին, չպաշտպանված օդի տակ անձեն կանգնեցրել էին, դուք նույնիսկ չունեիք տակ կոշիկներ, ձեր սեփական կոշիկներով ցեխի մեջ գլորվում էիք, եւ նաեւ հիշեք, որ հենց այդ ժամանակ Երատոն 39,000 դոլարով մազերն էր ֆենում, Նիկոլը 350 միլիարդ դրամ վերցրել էր, որ սեքսուալ հարաքվել էր անոնց, իսկ մեր երեխաները չպաշտպանված այսօր դրանցից շատերի մարմինները անհայտ տեղերում են, բնողները չգիտեն, երազում են անգամ իրենց երեխայի մի մատը գտնել, եւ այսօր այդ մորթ իրականացնող Ալիևին գիրք ու կառուցողական համարողը, որ հրավիրում էր մուհամ լսելու եւ թեյ խմելու, Տիկինն էլ զենքը դասերը դասնում ու կախում էր վրեն, այսօր փորձելու է մտնել սրբավայր, ճիշտ է, հանցագործները հանցագործության վայր վերադառնում են, սակայն թուրքը եռաբլուր չի մտնելու, Նիկոլը եւ նիկոլականները բոլորը թուրք են, ով Նիկոլին կփորձի մի անգամ, մեկ րոպե անգամ արդարացնել, թուրք է, Նիկոլը թուրք է, չի կարող ծարտակը չունի, կարելի է, ով չի ուզում, դասի թո գնայի է, կարելի է, կարելի է, չի կարելի, հիմա ախպուրը արում իրա վրայ արում չի կինել եք վրա, հեյքով թուրկը թուրկը դատաց խարտաց, որով մանաց է միարը, գնացի գնդե,